Մաղթանակն էլ եկել ու լավ էլ պետքա ծեծեմ։ Պրոֆեսիոնալ ռինգում 40 մենամարտ անցկացրած Վախթանգ Դարչինյանը առաջին անգամ մենամարտելու է հայրենի հողում։ Մենամարտը տեղի կունենա սեպտեմբերի 3-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Վախթանգ Դարչինյանի մրցակիցն է լինելու Էվանս Մբամբան, 29 տարեկան է, նա պրոֆեսիոնալ ռինգում անցկացրել է 19 մենամարտ, ունի ընդամենը 1 պարտություն, այդ 1 պարտության ժամանակ կորցրեց WBC-ի փոքր գոտին։ Հարավաֆրիկյան Հանրապետության այսօր IBF-ի նաև առաջին համարն է համարվում այս քաշային կարգում, այնպես որ մրցակիցը բավական հարվածող, ձախլիկ բռնցքամարտիկ է, սովորաբար ձախլիկների հետ վիկի շատ ավելի երևի լավ է, չէ՞ աշխատը։ Կապ չունի մար։ Արդեն 3 շաբաթ է ինչ Վիկը Հայաստանում է իր անձնական մարզիչ Վազգեն Բադալյանի ու ֆիզիկական պատրաստականության մարզիչի հետ։ Այս մենամարտի համար Վիկը 10 կիլոգրամ քաշ է գցել։ Բարձր տրամադրություն ունի, մարզումները անց է կասում երիտասարդական ավյունով, շատ դինամիկ, ոչ մի խնդիր չկա առայժմ։ Վիկի կարծիքով մրցակիցն ուժեղ է ու լավ մենամարտ անցկացնելու համար լավ պատրաստվել է պետք։ Իրան թեթև չեմ տանում, լավ էլ որպես լավ մարզիկ, պետք է այդպես տրամադրես քեզ, որ կանաս լավ մենամարտես։ Այո, գիտեմ ինքը լավ տեղի հետ կպել է։ Այդ պարտությունն էլ, որ ինքը արել է, էլի հավասար դեպքում որ պարտվել է, ես այդ մարզիկի հետ ես եմ հանդիպել, ինքը որ պարտվել է, ես նրան հաղթել եմ։ Բայց չի կարելի տեսնել, որ ինքը պարտվել է, ես հաղթել եմ, որ ինքը վատն է։ Այդ նույն բանի մեջ արդեն պատահել է իմ առաջի պարտության դեպքում Նոնիտո Դոների հետ, քանի որ իրան կարելի ասել կրողին ես մի ձեռքով է ծեցում, իրան արդեն թերագնահատելով ես ավելի վատ մենամարտ արեցի, դա համար պետք չէ այդպես նախապատրաստվել։ Այս մենամարտը Հայաստանում անցկացնելու Վիկ Դարչինյանի նախաձեռնությունը հատուկ նպատակ է հետապնդում։ Ուզում եմ նվիրեմ մեր 20-ամյակին, բոլորին, մեր բոլոր հայերին եւ անկախությանը։ Մենամարտի օրը Հայաստանում կլինեն Վիկի կինն ու որդին, բայց Վիկի ցանկությամբ որդին այդ օրը դահլիճում չի լինի, իսկ մենամարտից հետո Վիկը հանգստի չի մեկնի։ Պետք է լինի մի հատ մեծ մենամարտ դեկտեմբերին, երևի Լաս Վեգասում, այդեր չգիտեմ, հատակարակորդ կա, որ իր հետևից եմ գած, այդ մրցակցին ես շատ մեծ անուն եմ տվել 4 տարի առաջ, դա համար իր հետևից եմ ընկել, որ այդ անունը հետ վերնեմ, որ իրան դարձնեմ էլի գետին հավասար, որ շատ է արդեն մանու Վիկը մեծացել։ Նոնիտո Դոներ, նախատեսվում է մեզ մենամարտ, դա համար հանգիստ այդքան չի լինի։